2026 թվականի սեպտեմբերի 1-ից ծնված բոլոր երեխաների համար ծննդյան միանվագ նպաստը կկազմի 500 հազար դրամ, անկախ երեխայի կարգաթվից։ Մայրության նպաստը հասանելի է ինչպես աշխատող, այնպես էլ չաշխատող մայրերին։ Չաշխատող անձանց դեպքում նպաստի չափը կազմում է 172 698 դրամ, իսկ աշխատողների դեպքում այն հաշվարկվում է միջին ամսական աշխատավարձի հիման վրա։ Մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի ամսական չափը կազմում է 31 600 դրամ, խնամքի արձակուրդում գտնվող ծնողի դեպքում այն կազմում է 37 500 դրամ, իսկ գյուղական բնակավայրերում բնակվող և խնամքի արձակուրդում գտնվող ծնողի դեպքում՝ 69 100 դրամ։ Երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի դեպքում ընտանիքը ստանում է ամսական 50 հազար դրամ մինչև երեխայի 6 տարին լրանալը։ Պետական աջակցություն է նախատեսված նաև գործող հիփոթեկային վարկ ունեցող ընտանիքների համար։ Առաջին կամ երկրորդ երեխայի ծննդյան դեպքում աջակցությունը կարող է կազմել մինչև 500 հազար դրամ, իսկ երրորդ և հաջորդ երեխայի դեպքում՝ մինչև 2 միլիոն դրամ։ Այս փոփոխությունների նպատակն է աջակցել ընտանիքներին և նպաստել երեխայի ծննդյան ու խնամքի հետ կապված սոցիալական ծախսերի թեթևացմանը։ Գայանե Հովհաննիսյան, Հայկ Գաբրելյան, այսօր։